Այսօր ես կնոջս հետ ջղայնացել եմ, ինչի ես առանցից գնացել այդ հողի վարձը մուցել։ Բայց մուցեմ, որ որևէ մեկի համար մի գրպանի քնա, թե մեր օրինական Գորիսի բյուջե մտնի։ Գորիսում հայտնի փայտագործ Միհրան Միրումյանը թեև հողի հարկ է վճարում, բայց մեծ դժգամությամբ։ Պաճառն անվստահությունն է, կարծում է, որ այդ գումարը համանքի բյուջե մուտք գործելուց հետո իր նպատակին չի ծառայում։ Ամբողջ քաղաք էս նայում է, այն մացառները, այս այն փողոցներում, նոր ինչ որ քսեսուսում եք հետ այդ մաքրությունը։ Մաքրությունը այդ չի, որ զիբիլի մաշինը ժամանակին կեմեք, շունակալ է։ Միհրան Միրումյանը համայնքի խնդիրների լուծման գործում կարևորում է ավականու անդամների դերը, սակայն ասում է, նրանց մեծ մասը իրականում անտարբեր է, այդ պատճառով բազմաթիվ խնդիրներ շարունակում են չլուծված մնալ։ Ենքավոր քվյարք են, անկախ նրանից, թե ընդ ինչ է գիրված, մեկ, երկու ավականի, որոնք որ կարող է կպնեն, որ իրոք էլի, որ տես չի, տոկոս չեն կազմում, դրա համար ինչ ուզեն անել։ Գորիս համայնքն ունի ինտերնետային կայք, որտեղ 2013 թվականից հետո բյուջեի մուտքերի և ծախսերի մասին որևէ տեղեկատվություն չկա։ Հաշվետվություններ չեն հայտնվում նաև տեղեկատվական ցուցանակների վրա, թեև բյուջեն հրապարակելը տեղական ինքնակառավարման մասին օրենքի պահանջն է։ Չնայած համայնքային միջոցառումների մասին օպերատիվ կերպով նորություններ են տեղադրվում, սակայն թե այդ միջոցառումների կազմակերպման համար որքան գումար է ծախսվում և որքանով են նպատակային օգտագործվում համայնքի միջոցները, որևէ ֆինանսական փաստաթուղթ հասանելի չէ։ Ցանկացած քաղաքացի ցանկացած հարցադրումով ներկայանում է քաղաքապետարան և բոլոր հարցադրման սպառիչ պատասխան ստանում է։ Ամեն ինչ, որ պետք է մանրակրկի, դրա հրապարակել եմ կարծիքով, սակայն յուրաքանչյուրը կարող է գալ ու իրեն հետաքրքրող ցանկացած փաստ արձանագրել, ստանալ ու իմանալ։ Բայց դա այնպես ասեմ, որ մեր համայնքային բյուջեն շատ մեծ ճոխ հնարավորություններ չունի, որպեսզի շատ մեծ ճոխ ծախսեր կատարենք, առանց այդ էլ մենք փորձում ենք միավոր ծախսելով մի քանի միավորի համարժեք աշխատանք իրականացնել, եթե դուք դա էլ եք նկատում, այնպես որ շարունակություն մենք չենք կարող և չունենք այդ հնարավորությունը ավելորդ շարունակություն տալու։ Իհարկե կա այսօր խնդիր քաղաքապետարանի կայքը 100%-ով լրացված չէ, այսպես ասած, կան տեխնիկական խնդիրներ, մենք աշխատում ենք, որպեսզի առաջիկայում մեր կայքը լիարժեք, լիիրավ ներկայացված լինի հանրության ամբողջությամբ։ Վաճագան Ադունցը պնդում է, որ բնակիչները ևս անտարբեր են, ավականու նիստերը դռնբաց են և կարող են մասնակցել, սակայն հանրային վերահսկողությունը արդյունավետ կերպով չի իրականացվում։ Նիստը դռնբաց է, դուք դա շատ լավ գիտեք, յուրաքանչյուր քաղաքացի ցանկության դեպքում և նույնիսկ մենք ենք հորդորում, որ դենի նաև արդի մասնակցություն, իրականչյուր քաղաքացի կարող է մասնակցել ավականու նիստին։ Գորիսեցիներին հարցրեցինք, արդյոք հետաքրքրվում են ինչպես և ինչի վրա են ծախսվում իրենց վճարած հարկերից գոյացող միջոցները։ Այդ փողերի մասին ոչ լսում եք, ոչ էլ իմանաք, թե ինչ են անում։ Մենակ լսում եք, ասում են, ասեք Սյունիքի մարզին ես կան գումարտվեցին, թե ինչ արեցին, դա ասում մեկ չեք իմանալ։ Մաքրուրա քաղաքը, Գեղեցիկ մաքրում են, Ակմամաները։ Այ մաքրուրա, ճիշտ են ասում։ Այն երկու աղբամանը, եթե տունում են, 102 տեղ իրանք վերցնում են, ուրիշ ոչ իչ, ծավտ տանեմ, էլ ուրիշ մի հարցում ինձ անից։ Հավետը երենք ինգյում ստեղ, իրուգին զորավ երկենում, եվ էրջ, ոչ են պեն չիրան, տերություն չեն անում, այդ կա մի պեն։ Ասենք մի հարց բարձրացնեք ավականունիստին։ Ինչ անեք? Մի հարց բարձրացնեք ավականունիստին։ Հա, բայց չտեղ բարձրենք, չտեղ պիսցնենք։ Ավականունիստերին։ Ուրեմն խամ էստի։ Այդ փողերը ով այման, բանվորին չեն հարցում ինչ են անում։ Եթե ոչխարին փող, ճոբանը փոխում է, ոչխարին չեն հարցում։ Մեզ հարցվել չեն հարցում, թե ինչ են անում, ինչ են անում իրանց գործում։ Չեն էլ ասի։ Եթե ուզենաս հարցնես, չեն էլ ասի։ Գորիսն արդեն խոշորացած համայնք է, բացի գորիսեցիներից մյուս համայնքների բնակիչները ևս առայժմ հնարավորություն չունեն բյուջեին ծանոթանալու, քանի որ համայնքապետարանում ֆինանսական ծախսերի հրապարակայնության համար որևէ մեխանիզմ չի գործում։ Սյունիքի մարզում գործող իրավունքների տեղեկատվական կենտրոն հասարակական կազմակերպության նախագահ Մարար Դադունցի խոսքով խնդիրը վերահսկողության բացակայությունն է։ Եթե համայնքը չի մասնակցում վերահսկման գործընթացին, համայնքի բյուջեն կամայական է ծախսվում։ Շատ ցավալի անտարբերություն, անկամ հիվանդագին անտարբերություն։ Եվ սա հիմնական մեղքը գցել բնակիչների վրա, դա սխալ կլինի, որովհետև դրան հասցրել են այս քանի տարիների ընթացքում, տասնամյակների ընթացքում, ասենք բնակիչ ինքը վստահ չէ, որ իր ակտիվ մասնակցության որևէ բան ինքը կարող է փոխել։
ամեն անգամ բոլոր նախաձեռությունները, փոքրիկ նախաձեռությունները հասցրել այդ անվստահության, այդ անտարբերության վիճակին։ Մարդը տեսնելով, որ ինքը թեկուզ մի փոքրիկ խմբեր ցանկանում է բան անել, նախաձեռություն անել, բայց արդյունքում լինի նույն կոտրած պաշտակը։ Հասարակական կազմակերպության նախագահն ընդգծում է, եթե թիմի և հանրության միջև համագործակցության մի քանի հաջողված օրինակներ լինեն, սայլը տեղից կշարժվի։